հարավություն եմ ուտում, ձեզ պատկերում միատ շատ ծիծաղալու պատկություն, որը համեմված է, արգված է, ստով, հեղցիքով, ապորինություններով։ Նախ, ինչև երկրիս անցնելը, շնորհակալություն եմ հայտնում բոլոր հնարավորականց, ովքեր ես երկար ու ցիկ ամիսների ընթացքում հետևողական աջակցեցին, ես ամեն անգամ են ձետը չկի լինեմ, այսպես երջանի, թե Թբիլիսի հետևը նստած, այսպես գնում եմ բան, բայց շատ ուրախ, չգիտեմ։ Շատ շնորհակալություն ձեզ, հարգելի համագիներ, համախոհներ, բոլոր այն մարդիկ, ովքեր որտեղից մեկ անգամ անդրադարձել են այս գործին։ Իրականում ես համարում ես գործը շատ ստից բան, իրական չի գործը։ Մեր օրուսները այնքան մեծ են, որ ես մեծ երբեմն ամաչում եմ ես դատի ժամանակից ստեն կամերաների առաջ, որ ապացուցեմ, որ ես անմեղ եմ, ուխտ չեմ, որովհետև ակնհայտ այդպես չի։ Այդ լուրջ կարևոր հարցերը թողած, զբաղված եք շուտ անկեղծ ասած հիմարություններով։ Երբ որ տեղի ունեցավ այդ հանրահայտ լայվը, հա միջերս ասեմ, մենք շատ ցնցող անակնկալ ունեմ այս երկրից մեջ, հատկապես դա դատավորի ուղղությամբ անակնկալը։ Երբ որ այդ տխրահնչակ, այսպես ասած, լայվը ես իրականացնում եմ, երբ պահին իմ հայրենիքի մի կտորը ձեռքից գնում էր, ինձ դրանից անմիջապես հետո ձերբակալեցին, ես մոտ ընդհանրապես հետևած էի աշխարհից, Մելիքյան Ռուբենը ժամանակ ինձ այս էր ուներ, ես իրեն կատեգորիկ արգելել էի որևէ արտաքին աշխարհից որևէ նորություն ինձ ասել, ու երբ որ այդ ԱԱԾ-ի մեկուսարան անցա, Վարդաշենի կառանցումային այսպես որոշված պատժախոցը, ինչ եթե ճիշտ եմ ասում, դեր անցա ու մտա արդեն ընդհանուր բանտախուց, առաջին բանը տեսա այս օգտիցով, դա որ Արցախ այլևս մերը չի։ Երբ որ իմ երկրորդ կալանքի հարցն էին քննարկում, այստեղ արդարժան մարդիկ էին հավաքված, երաշխավորություն էին նկատում, այդ ժամանակ հարցակում էր երկին համի ուղղության։ Այսօր ոսկե պարնա կանգված։ Ու այնքան անիական է դառնում այս ամեն ինչ։ Ես միս կամանկեր ծամաչում եմ արդարանակից։ Շատ կարևոր արձանագրում եմ ուզում անել, սա ապագայում ինստում ավելի պարզ կլինի հանրությանը ձեզ բոլորի, ինչ եմ ես ասում, ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ պաշտպանական թիմին, ծրագրավորական։ Պարոն Մելիքյանին եմ ուզում շնորհակալություն հայտնել, պարոն Աթանեսյանին, որովհետև ըստ էության մենք հարթել ենք, որովհետև արդեն բոլորին արժանապատվ։ Մեր առաջ այդ խնդիրն էին դեր, այս դարիճում իրավաբանությունը բացակայել է սկզբանը, չէ, իրավաբանությունը բռնաբարվել է ամեն դատական ինստիտուտը։ Իմ պաշտպանները ի սկզբանե մի քիչ լավատես էին, փորձում էին այդ իրավաբանության կրծյակներ, եզրահանգումներ անել, միջնորդություններ անել, որը ինչպես բոլորը տեսակ այս դահլիճում այս ռեպրեսիոն դարաշրջանում, հանրաց բոլոր դահլիճներում, տեղ չունի։ Ես իմ խորի շնորհակալություն ունեմ իմ պաշտպանական թիմին, ուզում եմ նաև ընդգծել, որ նրանց բոլոր գործողությունները եղել են և ապագայում ինձ կլինեն, բացառապես իմ շահերից բխող։ Ես պանում։ Հիմա անցնենք այս խեղկատակության պատմության։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ին, նախ ասել եմ ես իրեր ես կարողանալու են, ես դարիջում իմ հայրնա, ես դեռևս հուլիս ամսին իմ հորն է, իմ որդիները խոսել էին, բոլորին ասել էին, որ ես կարողանալու եմ, իմ բոլոր ընկերները արդեն ունեն իրենց փոքրիկ հանձնարարությունները, ասել է, որ երկար ժամանակ կարողանավորվելու,
տարիքը պարզ է։ Իդեպ, նաև Արմեն Աշոտյանի կարանքի մասին է, մոտրապես 10 օր առաջ ես տեղյակեի, այդ մասին չգիտեմ, եթե Արմեն Աշոտյանը ցանկանա խոսել, դա խոսի, ես այդ առումով շատ չեմ կարծես։ Հիմա։ Այսինքն ավելի շատ են այդ, որ դες սաս գիտենք որ կա, ինձ կարանալորեն, հոտվածը չգիտեի։ Լայվը, որ ես արել եմ, ունեն նաև նա կիրառական նշանակություն, ձեզ հիմա գրաֆիկը բաց է։ Դա իմ տեղորոշումը ցույց տալներ ցույցի ընթացքում։ Որովհետև դուք շատ լավ գիտեք, որ մարդկանց վերագրեցին բռնության զուգորդված կեղծ շինծու մեղադրանքներ, չէ՞ կամ դες բանը, դիջեվա բանդեն ու կա։ Այդ ամեն ինչը դեռ կանխատեսելի էր։ Քանի որ մեր ոչ կոմպետենտ անդրագետ գլխավոր դատախազը Աննա, ի՞նչ անում ես։ Ինչ բան է դա։ Ես ուրեմն խնդրում եմ, չեմ միջամտել իմ ներուժը։ Ես սանկցիա մեղադրել։ Ուրեմն մեր ոչ կոմպետենտ գլխավոր դատախազը Նարեկ Մալյանը լրեք։ Ես չեմ լրեք։ Ես հիմա չեմ լրեք։ Խոսքեք դողել լավն է, հա։ Ինչքան դեմ։ Դատական սանկցիա դատական դրամատեր է հնարավոր է ինքնին կամ ուրիշ հաշվել իմ անունի եզրափակի երկու կողմից։ Որը իրավունք չկա, ինչքան միշտ։ Ես ընդհատում եմ, որ Դե անհամից վճռը կա։ Ես շատ կողմեր։ Եվ իրավունք է հանրային մեղադրություն։ Սա, սա, ես արեն մեղադրություն չեմ մեր։ Ինձ համարվում է։ Աննա Վարդապետյան, նա արեն մեղադրություն։ Ձեր անունը Աննա Վարդապետյան է։ Մալյան։ Չէ՞ դուք արեն մեղադրություն եմ ինձ բայրան։ Ադամյան ձեր միջամտելու իրավունքն ունի։ Որը։ Ես շատ կողմեր եմ, ես էլ կողմեր եմ։ Դուք մի որոշեք։ Ուրեմն Մալյան, ես խոսում եմ ձեզ, այդ կարգան ունեցեք դա։ Ինչ խոսում եք մասմա։ Երբ որ ես դուք տամ որ դուք շարունակեք խոսել, այս ժամանակ խոսեք դատականիստերի դարձու բոլորը նստում են։ Եվ որևէ բացականչություն։ Որևէ դիտիա։ Ես չեմ ապացրել։ Ես չեմ ապացրել։ Ո՞ս վենցի մը չի։ Եթե դուք դինեք, նորը կհրանանգի։ Աստված նման բան չունի։ Ուրեմն դատարանը դատականիստը այսուհետ իրականացնում է դրամփակ, քանի որ բացականչությունները միջեցում ու խանգարում են դատական։ Բացում բացանցքի դատան հայտարարում է հիդրոպեն միջում դրամփակ դատական։ Ես ես երկուտը կհրապարակեմ։ Բացում հարի Բավականին։ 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 Բավ